Ես այգին զբոս այգի էր, ստեղ կար լողարաներ, ատորներ, զոնտիկներ, հովանոսներ, նստարաններ, գալիս էին երեխաներ իրանց ծնողներով, այստեղ կհանգստանային մանկային։ Ու երկրաշարժում եկավ, այս բոլորը վերացավ, լավ խիտ ծառուղիներ կար, ու հագստատ եղեր էլ մանկալու տեղ զբոսայգի էր։ Հետո ժողովուրդն ու շատը ծավալտեն էլ տնակները տեղ չկար տնելու, ստիպած եկան էս ծառերը կտրին, այստեղ հենց հիմի այսուր տակը ստեղ եղել էր հավուս, հենց պասեին էր, երեցինք էստեղ խողլծինք, բաներինք, վերջեսոն կարուցեցինք, նու մի որոնք որ արդեն գնացել, բնակարան ստացել գնացել են, որոնք էլ ուշ կան արդեն մնացել են տեղ։ Երևանից մեր բարեկամները եկել էին ու որոշեցինք, որ միասին պիտի գնանք այգի, նկարվենք։ Քերուս աղջիկն էլ այստեղ ապրում, Քերուս մյուս աղջիկը հյուրեր եկել քրոշտում, ուտես որոշեցինք ընդհանուր գնալ Գորկի այգի հանգստանալ ու սկսեցինք նկարվել, երիտասարդ էինք, ընտրեցինք վայրերը ու նկարվեցինք։